Նոր ռադիոյի եթերով Մարտին Արոյանի հեղինակային ծրագիրն է «Սպորտը եւ մենք»։ Բարև ձեզ։ Այս ծրագրի ընթացքում կխոսեմ տեղական սպորտի մասին։ Սեպտեմբերի 9-ին Նինոց Միդաքաղաքի Ճոճաշեն թաղամասում գտնվող մինի մարզադաշտում մեկնարկեց մինի ֆուտբոլի շրջանային բաց առաջնությունը։ Առաջնությանը մասնակցեցին մունիցիպալիտետի 10 թիմեր։ Տեղի ունեցավ 6 հանդիպում, որտեղ միմյանց հետ մրցեցին Կատնատու, Գանձա, Օրոջալար, Փոքր Խանչալի, Ջիգրաշեն, Նինոց Մինդա, Նինոց Մինդայի երիտասարդներ Սաղամո, Արագյալ, Սպասովկա, Խոջաբեկ, Մեծ Խանչալի թիմերը, իսկ Հեշտյան եւ Սաթխան վիճակահանության արդյունքում միանգամից կխաղան հաջորդ փուլում։ Այսպիսով 1/4 եզրափակիչ դուրս եկան Հեշտյանը դեմ Գանձայի, Փոքր Խանչալի Նինոց Մինդա, Սաղամո Սպասովկա եւ Խոջաբեկ Սաթխա թիմերը։ Խաղի շարունակությունը պետք է տեղի ունենար սեպտեմբերի 10-ին, սակայն Վրաստանի կառավարության որոշմամբ սեպտեմբերի 10-ից արգելվում է անցկացնել մշակութային եւ մարզական միջոցառումներ, որին մասնակցում է ավելի քան 200 մարդ։ Այդ իսկ պատճառով ֆուտբոլային առաջնությունը չեղարկվեց։ Նինոց Մինդայի քաղաքապետարանի սպորտի եւ երիտասարդության հարցերով բաժնի պետ Վահե Իլիցյանը մեզ է զրույցում նշեց, քանի որ Վրաստանում վիրուսի հետ կապված իրավիճակը ավելի սրվեց եւ նոր օրենքների համաձայն բոլոր մասսայական միջոցառումները արգելվում են։ Դրա համար էլ 3 մեզ խիստ զգուշացրեցին, որ մինչեւ հոկտեմբերի 31-ը այս օրենքը գործում է եւ չի թույլատրվում ոչ մի սպորտային միջոցառում։ Բոլոր թիմերին զգուշացրել ենք, որ խաղեր չի լինելու, իսկ հետագայում թե ինչ կլինի, դեռևս պարզ չէ։ Հարվանա ֆուտբոլային թիմի գլխավոր մարզիչ Վալերի Բդոյանը նշանակվել է Նինոց Մինդայի մարզական դպրոցի տնօրեն։ Վալերի Բդոյանը ծնվել է 1975 թվականին, ավարտել է Նինոց Մինդա քաղաքի թիվ 3-րդ միջնակարգ դպրոցը։ Բարձրագույն կրթությունը ստացել է Հայաստանում, Անանյա Շիրակացու համալսարանում, տնտեսագիտության որակավորմամբ։ Վալերի Բդոյանը մանկուց զբաղվել է սպորտով, 5 տարի զբաղվել է ազատ ոճի հմշամարտով, 3 անգամ չեմպիոն է եղել Սամսկե Ջավախեթիում։ Ավելի քան 25 տարի նա եղել է Հարվանա ֆուտբոլային թիմի մարզիչ, ինչպես նաև եղել է ֆուտզալի ֆուտբոլային թիմի մարզիչ։ Նշենք, որ Նինոց Մինդայի ֆուտզալի թիմը կրկնակի չեմպիոն է Սամսկե Ջավախեթիի ռեգիոնում։ Թիմը բարձրագույն լիգայում նույնպես խաղում էր, բայց ֆինանսավորման դադարեցումից հետո Նինոց Մինդայի թիմը դադարեց հանդես գալ։ Ըստ Բդոյանի, ֆուտզալի խաղն արդեն վերականգնվել է, եւ թիմը պետք է մասնակցի ընտրական լիգային։ Հիմա մենք պետք է ելավելի աշխատենք, որպեսզի բարձրացնենք մեր թիմերի մակարդակը։ Մենք պետք է մարզիկներին նախապատրաստենք ոչ միայն տարածաշրջանային մրցաշարերին մասնակցելու, այլ նաեւ համաշխարհային մակարդակի հասնելու համար։ Ցավոք, մեր մարզադպրոցն ամխիտար վիճակում է, կարելի ասել, որ ամենից զրոյից պետք է սկսել։ Մարզադպրոցը չունի ջերուցում, լոգարան, պլաստիկ առաստաղները շարքից դուրս են եկել, կամ մի շարք այլ խնդիրներ, որոնք պետք է լուծել, այնուհետև դասեր սկսել։ Անհրաժեշտ է նաև դպրոցում արդիականացնել սարքավորումները եւ մարզագույքը, նշեց Վալերի Բդոյանը։ Վերջում Վալերի Բդոյանը հավելեց, կադրային փոփոխությունները նախատեսվում նաև Նինոց Մինդայի մարզադպրոցում։ Սպորտային նորությունները այս ծրագրի համար այսքանն էին։ Ձեզ համար այն մեկնաբանում էր Մարտին Արոյանը։ Զբաղվեք սպորտով, եղեք առողջ, կհանդիպենք։